Ես ծառայում եմ կանանց հրաձգային գումարտակում և ինձ համար մեծ պատիվ է ծառայել Հայաստանի Հանրապետությանը։ Ես ավագ լեյտենանտ Հովհաննիսյանն եմ, ծառայում եմ բանակային դիրքերում և իմ անմիջական մասնակցությունն ունեմ հայրենիքի պաշտպանության գործում։ Այստեղ գտնվելը և տղաներին հավասար խնդիր կատարելը իսկապես մեծ պատասխանատվություն է ինձ համար։ Պատիվ ունեմ ծառայելու Հայաստանի Հանրապետությանը։ Զինվորական կյանքի դժվարությունները պետք է հաղթահարել պատվով, ունենալ ուժեղ կամք և վճռականություն, հաստատուն քայլերով առաջ շարժվելու համար։ Ռազմական ակադեմիա ընդունվելն ու այստեղ սովորելը իմ երազանքն էր և առաջին հաստատուն քայլը զինվորական դառնալու ճանապարհին։ Վստահ եմ հաջողելու եմ և դրա համար պետք է լավ սովորել։ Կրկնակի երդումը, դժվարություններն ու պատասխանատվությունը հաճախ ավելի գրավիչ են դարձնում ռազմական բժշկի մասնագիտությունը։ Այն համատեղում է հայրենիքն ու կյանքը, ամեն օր մղելով դեպի առաջ, պատվով և հպարտությամբ կրելու բժշկի և սպայի համազգեստը։ Սիրում եմ ռիսկի դիմել, լինել խորհրդավոր և համարձակ իմ որոշումներում, դրա համար էլ այստեղ եմ և կրում եմ հետախույզի կոչումը։ Միացիր մեզ։ Համալրիր մեր շարքերը։ Եղիր համարձակ և տարբերվող։ Ամրապնդենք բանակի պաշտպանունակությունը միասին։